Բարի երեկո, խոսքի իրավունքն է եթերում, զրուցելու ենք Արծրուն Հովանեսյանի հետ, պաշտպանության նախարարի մամլո խոսնակի, բարոյդ ձեզ, շնորհակալ եմ, որ համեցել եք, Ադրբեջանում այս օրերին զորավարժություններ են և եկել եք այն եզրահանգման, որ այդ ամենը կազմակերպել է Փաշինյան-Ալիև հանդիպման համատեքստում և ճնշման փորձ է հանդիսանում։ Մենք բնականաբար չենք ճնշվում, երբեք էլ չենք ճնշվել նման բաներից, ադրբեջանցիք էլ քաջաբար գիտակցում են այդ ամենը, իսկ կարող է այլ է նպատակը, ոչ թե այդ ճնշման փորձը, ինչպես դուք եք նկարագրում։ Գիտեք, առաջին անգամ չէ, որ Ադրբեջանը ըստ էության բարձր մակարդակով հանդիպումներից առաջ, այսպես ասած, մգանների ցուդրություն է կատարում, եթե ժամանակին դա արտահայտվում էր միայն սահմանակցի այս կամ այն տեղամասում ակտիվ խախտումներով, ապա այսօր նաև զորավարժություններով միգուցե։ Այլ նպատակ միգուցե նաև բուն նպատակը, որը շատ հաճախ զինվորականները դնում են զորավարությունից առաջ, այնուամենայնիվ մարդունակության բարձրացումն է իրենց զինված ուժերի, ինչ որ առումով 9000 և ավելի զորախմբի 11000 զորախմբի զորավարությունը իհարկե նպատակ ունի առաջերտին իրենց մարդունակությունը բարձրացնելու, բայց ցուցադրության սեգմենտը այստեղ ակնհայտ առկա է, այսինքն ինչ որ բան ցույց տալու, ինչ որ մկաններ ցույց տալու, որովհետև այսօր էլ արդեն հստակ, այսպես իրենք թիրախային ցուցադրում են իրենց ամենահեռար միջոցները, լորա բալիստիկ հերթիրները, պոլոնեզ համազարգային կայանները այսօր հատուկ միտումնավոր իրենց մշտական տեղակայման վայրը դուրս հանելը իրենք արդեն ցուցադրել են։ Որոնց մասին այնպես չէ, որ չգիտեին։ Որոնց մասին մենք շատ լավ գիտենք, եւ եթե դու մոտավորապես, չգիտեմ, 400-500 տեխնիկայից հայտարարագրում, բայց ցուցադրում ես հենց այս տեխնիկան, ակնհայտ է, որ մկանների ցուցադրություն կա այս ամեն ինչի մեջ։ Շատ լավ։ Վիեննայի փաստաթղթի համապատասխան կետերի հետ անհամապատասխանության մասին էիք շեշտել ձեր Facebook-յան գրառման մեջ։ Ինչ են ուզում ասել ադրբեջանցիք այդ կետերը միտումնավոր խախտելով, ինչու եմ ասում միտումնավոր, որովհետև վստահաբար կգտնվեր մի խելոք մեկը, որը կմատնանշեր այդ կետերի մասին և կասեր, որ եթե չհայտարարենք նախապես, կետերը խախտած կլինենք, մի խոսքով։ Ինչ է այստեղից հետևում ձեր, նոց են նետում միջազգային հանրությանը։ Ցավոք առաջին անգամ չէ, որ իրոք Ադրբեջանը անտեսում է Վիեննայի փաստաթուղթը, կոնկրետ 5-րդ գլխի 40.1.1 ենթակետը հստակ ասում է, որ 9000 և ավելի զորախումբը, 250-ից ավելի զորատեխնիկան, մարտական տեխնիկան պետք է հայտարարագրվի։ Առաջին դեպքը չի, որ նրանք չեն հայտարարագրում, և գլոբալ, եթե նայում ենք Ադրբեջանի հրատարակությանը և քայլերին, ակնհայտ է, որ և հայաստանյան հանրությանը, և միջազգային հանրությանը հստակ են մեսիջներ են ուղարկում, և ոչ առաջին անգամ, որ նախ մեր համար, իրենց համար, այսինքն չկա որևէ պարտավորություն, որ իրենք շատ են կարևորում, և տեսեք, մենք այսքան ուժ ունենք, և մեծահոգություն է մեր կողմից, որ մենք այս ուժը ունենալով, այս ներուժը կուտակած լինելով, թողում ենք ձեզ, այսպես ասած, խաղաղ խնդիրը լուծեք, այլապես մենք այսա կանենք, այսա կանենք։ Իսկ ինչ տեսակ վարժանքներ են, արդյոք այն ինֆորմացիան, ինչին տիրապետում ենք մինչև վարժանքները, դրա շրջանակներում է, թե այլ արտարոց ինչ-որ բաներ կան նկատել այս վարժանքում։ Չեմ կարծում արտարոց բաներ կլինեն, միգուցե տակտիկական, այսինքն մարտավարական ինչ-որ նորամուծություններ միգուցե այս կամ այն զորախմբի կամ, չգիտեմ, ստորաբաժանման համար, բայց գլոբալ վերցրած Ադրբեջանը փաստացի բոլոր զորատեսակները փորձում է կիրառել, և փորձում է կիրառել բոլոր, այսպես ասած, նոր զինտեխնիկան, կիրառել ասելով ինքնակատարում զորավարժության համար կիրառել, ցուցադրել այդ ամեն ինչը։ Հավանաբար սցենարը կլինի ինչ-որ հարցագողական, չգիտեմ, զորախմբեր և այլն և այլն։ Շատ լավ, ադրբեջանական սպառազինության մասին հրապարակում եղավ օրերս Ստոկհոլմի խաղաղության հիմնախնդիրների հետազոտությունների միջազգային ինստիտուտի կողմից, առ այն, որ Ադրբեջանը սպառազինության 51%-ը գնում է Ռուսաստանից, 43%-ը Իսրայելից, 28%-ը Թուրքիայից։ Ինչ որ բան է նշանակում այս համամասնությունը, թե սա պարզապես այդպես ստացվել է։ Իրականում տևական ժամանակ է այս համամասնությունը պահպանվում է իր, եթե մինչև 2007-2006 թվականները առաջին տեղում էր օրինակ Ուկրաինան, հետո Իսրայելը, ապա 2007-2008 թվականներից առաջի տեղը վերցրեց Ռուսաստանը իր նոր զենքերով, և այս համամասնությունը գրեթե 10-12 տարի արդեն ըստ էության պահպանվում է, բայց պետք է գլոբալ ասել նաև, որ Ադրբեջանի սպառազինությունների ծավալները կոնկրետ վերջին 2 տարում զգալիորեն նվազել են։ Շատ է։ Իսրայելից գնումների ծավալով Ադրբեջանը երկրորդն է։ Սա անհանգստացնող տվյալ է։ Չգիտեմ, ինչպես ասեմ, մեզ համար նորություն չկա այս ամենում, մենք շատ լավ գիտենք, որ այդպես է լինելու։
Նման հարցեր տալ չեմ սիրում, բայց հեռուստատողի հնարավոր հետաքրքրությունից ելնելով պարտավոր եմ այդ հարցնել տալ ձեզ. Որն էր իրական պատճառը այն մեկ զոհի լուրը չասեմ թաքցնելու, այլ չտարածելու, չհաղորդելու? Շավարժ, ոչ մի այսպես արտարոց բան չկար այս ամեն ինչում, մենք տարեկան գրեթե միշտ ունենում ենք 1-2 դեպք զոհերի կոնկրետի նկատի ունեմ, որոնց լուրը, այսպես ասեմ, առաջինը չենք տալիս եւ ասենք հետո կամ քնչական մարմինները, կամ ռազմական ոստիկանությունը, կամ չգիտեմ ինչ որ տարվա ամփոփիչ տվյալներով վեր է դուրս է գալիս եւ մարդիկ կարծում են, իսկ այս մեկ ինչպես եղավ։ Շատ տարբեր տեխնիկական պատճառներ կարող են լինել։ Խնդիրը նրանում է, որ եթե մի քանի դեպքերի մեջ մեկն է, այստեղ ինչ որ միտում, արտարոց, չգիտեմ, նոր փոխված մարտավարություն եւ այլ եւ այլ եւ այլն գտնել է իմաստ չունի։ Ես ապացուցել եմ փաստերով, որ մենք ամեն տարի 1-2 դեպք ունենում ենք։ Մանավանդ լինում են դրա համար ինչ-ինչ սուբյեկտիվ նախապայմաններ։ Այս դեպքում էլ դա եղավ, դա եւ օրն ու ամսաթիվները դեպքի եւ սկզբան է, ուրեմն քրեական հոդվածը, որով որ վարվում էր գործը։ Եվ հետեւաբար այստեղ ոչ մի արտարոց բան չկար, լուրը հայտնելուց մի քանի օր հետո ցավոք մենք ունեցանք այլ կորուստներ, որոնք հայտնեցինք ճիշտ ժամանակին եւ շարունակում ենք հայտնել, դժբախտաբար այսօր էլ է դեպք եղել պաշտպանության բանակում եւ արդեն պաշտպանության բանակը մի քանի ժամ հետո դեպքից հայտնել է։ Այսինքն ոչ մի նոր բան չկար, ուղղակի ցավում եմ, բայց ինչ որ մարդիկ միգուցե ներքաղաքական, միգուցե անձնական հարաբերությունների պարզաբանման համար դրանից դարձրեցին մի մեծ, չգիտեմ, առիթ ու ինֆորմացիոն, մի, չգիտեմ, պատմություն։ Շատ է, վերջերս մեր օթուժն էլ կարելի է արդեն այսպես ասել, որ համալրվեց կամ համալրվում է նոր գերժամանակակից էսկադրիլիայով։ Շատերը դա մեկնաբանեցին ցածր արդյունավետությամբ իրականացված մտածված գործարք կամ քայլ։ Վստահ եմ, որ դուք արդյունավետության մեջ չեք կասկածում, ավելին ավելի քան վստահ եք։ Բացատրեք, խնդրեմ, մեր հեռուստատողին էլ, որն է դրա, այսպես ասեմ, առավելությունը էսկադրիլիա ունենալու։ Գիտեք, Շավարժ ջան, նախ մենք պիտի սկզբից գանք ռազմավարությունից, այսինքն մենք ինչ ենք որթեգրել, մենք որթեգրել ենք քանակի փոխարեն որակ։ Կան զորատեսակներ եւ զինատեսակներ, որոնք իրանց բնույթով ու էությամբ իրենք որակական զորատեսակ են, ոչ քանակական։ Օթուժը այն առաջի զորատեսակներից է, որ մեկ միավորը, պայմանական X միավորը ինքը կարող է հակադրել այլ զորատեսակների եւ նաեւ օթուժի 2-3 միավորին։ Սա փիլիսոփայություն է, որին պետք է հետևենք, որի մասին մենք հայտարարել ենք ժամանակին։ Երկրորդը կա այս նույն փիլիսոփայության շարունակության կամ ենթակետը, դա գերճշգրիտ ու հեռահար միջոց ունենալն է։ Օթուժը սա ամենաառաջի կրողներից մեկն է այս տիպի միջոցների։ Եվ եթե այսպես զուտ ռազմագիտական տեսանկյունից ասեմ, աշխարհում վերջի 50 տարում գրեթե չի եղել, ուրեմն, կոնվենցիոնալ մեծ կոնֆլիկտ, իհարկե խոսքը փոքր ոչ կանոնավոր պատերազմների մասին չի։ Մեզ որպես կանոն, գիտեք, մեր երկու կողմերը, Ադրբեջանի եւ Հայաստանի կուտակած ներուժը բավականին մեծ են եւ մեզ սպասվող պատերազմը կարող է լինել նաեւ ծավալով բավականին լուրջ կոնվենցիոնալ պատերազմ։ Նման սցենարների դեպքում գրեթե չի եղել պատերազմ, բացառությունները շատ չնչին են, որտեղ առանց օթային գերակայության ինչ որ կողմ հաղթանակ է տարել։ Հետևաբար մենք պարտավոր ենք ապագա պատերազմում զբաղվել օթային գերակայության գործիքակազմով։ Իսկ կործանիչը դա օթային գերակայության թագավորն է, այսինքն առանց կործանիչի օթային գերակայություն գոյություն չունի։ Շատ լավ, ունենք բավարար պոտենցիալ ոչ մի թիս հող սկզբունքը պահելու համար ընդհանուր առմամբ։ Զինվորականները բանակը այլ մտածելու ալգորիթմ ուղղակի չունի։ Ավելին, ինչպես հայտարարեց վերջերս պաշտպանության նախարար Դավիթ Տոնյանը, իսկ ով է ասել, որ մեր համար պաշտպանելն ու ինչ որ պահել այդ ոչ մի թիզի ավելի գլխավոր խնդիր է, քան ինչու ոչ առաջ գնալը։ Շնորհակալ եմ, եկեք այս լավ նոտայի վրա ավարտենք հաղորդումը։ Խոսքի իրավունքից օգտվում է Շարցուն Հովանեսյանը, պաշտպանության նախարարի մամուլի խոսնակը։ Մենք կհանդիպենք, ցտեսություն։